դաշտում, հիմա ուղղակի Օվերտոնի պատվանը բացեց, որ ընդհանրապես սկսեց քննարկել Ռուսաստանի բազան մնա թե չմնա, իրեն տանում են Փաշինյանի կուրատորները բախման Ռուսաստանի հետ, որը շատ վատ կանդրադառնա Հայաստանի Հանրապետության եւ հատկապես բնակիչների Վրաստանի, Մոլդովայի եւ հատկապես Ուկրաինայի օրինակները պետք է ինչ-որ ձևի զսպեն։ Մարդիկ 20 թվականից հետո հավատացել են, վերադարձել են, որ Ռուսաստանն է նաեւ իրենց պաշտպանելու։ Եթե Շահրամանյանը կամ մնացածները սպասում են, որ ռուս խաղաղապահները պետք է կրակեն, չգիտեմ, ադրբեջանցիների վրա կամ ինչ-որ բլիժնի բոյ մատնեն, դա շատ սխալ է, երբ որ Կոպրկինին կանչել են այստեղ եւ բողոքել են այդ Ռուսաստանի հաղորդման մասին, Կոպրկինը մոտ 400 էջանոց ուրեմն փաստաթուղթ է հանել, որը հատ-առհատ գրված էր Հայաստանի առաջին ալիքի վրա եւ Հայաստանի պետության կողմից հովանավորվող ալիքներում, ինչպեսի հակառուսական հաղորդումներ են եղել, եթե այդ 3 ռադարներն իսկ Բայրակտարի դեմ չեն աշխատելու, ապա որն է իմաստը այդ ամեն ինչը գնելու։ Վեկտոր փոխել է թշնամանալ է մի ճշգրտում։ Հնարավոր չէ փոխել եւ չթշնամանալ։ Մենք քարոշչությունը, որը գնում է Ռուսաստանի հանդեպ Հայաստանում, դա թշնամական քարոշչություն է։ Փաշինյանին գցեցին, հա, եւ Թուրքիան, եւ Ադրբեջանը, եւ Իրանը, հա, եւ Ռուսաստանը։ Սյունիքի անվտանգությունը իմացրական մակարդակի վրա եւ սա ինչ-որ դեռևս Ադրբեջանի եւ Թուրքիայի բարի կամքից է։ Հայաստանը պաշտոնապես ցանկանում է խաղաղության խաչմերուկ դառնալ։ Արտաքին քաղաքական վեկտորը չփոխելու հայտարարությանը զուգահեռ բավականին լարվել են հարաբերությունները ռազմավարական գործընկերոջ հետ։ Բարև ձեզ, Արկադի Գրիգորյանն եմ, Կիզակետում այսօր։ Ինչ ապագա է խոստանում առայժմ անորոշ ներկան Հայաստանի համար։ Մեդիա փորձագետ Տիգրան Քոչարյան, բարի գալուստ Կիզակետ։ Բարև։ Եվ այսպես, պարոն Քոչարյան, թարմից սկսենք, հա, Արցախի հանրապետության նախագահ Սամվել Շահրամանյանը հարցազրույց տվեց եւ հենց սկզբում մի ուշագրավ հայտարարություն արեց, որ առաջին իսկ ժամերից պատերազմի մենք հասկացանք, որ մենակ ենք մնացել եւ շարունակեց ռուս խաղաղապահները դիտորդի դերում էին։ Սա ինչ էր նշանակում, այ չեն կատարել իրոք ռուսները իրենց պարտավորությունները, թե չպետք է կատարեին էլ, այ Արցախի նախագահ առաջի անգամ Արցախի նախագահը ուղիղ տեքստով նման բան ասաց։ Սա նշանակում է, որ Արցախի նախագահը անփորձ քաղաքական գործիչ է եւ չի կարողանում ճիշտ արտահայտել իր մտքերը, որովհետեւ ռուս խաղաղապահները ոչ մի խաղաղապահ ռազմական կոնֆլիկտի մեջ չի խառնվում, հա, եւ խաղաղապահները անել են այն ֆունկցիան, որը իրենց վրա գրված էր, փորձել ապահովել խաղաղ բնակչության անվտանգությունը, ինչը իրենք քիչ թե շատ կարողացել են դա անել, տեղավորելով մեծ մասը մի մասը բնակչության իրենց կոնտինգենտում, аэроպորտի տարածքում եւ փորձելով նաեւ տարհանել այլ շրջափակված ժողովրդին տարբեր Արցախի տարբեր մարզերից, այսինքն եթե Շահրամանյանը կամ մնացածները սպասում են, որ ռուս խաղաղապահները պետք է կրակեն, չգիտեմ, ադրբեջանցիների վրա կամ ինչ-որ բլիժնի բոյ մատնեն, դա շատ սխալ է եւ սա ուղղակի խաղաղապահության, այսպես ասենք, միջազգային սահմանման իմաստության բացակայությունը, որևէ խաղաղապահ ուժ երբևէ որևէ կոնֆլիկտային կողմի վրա կրակ չի բացում։ Հարց է առաջանում ինչի համար են խաղաղապահների համար BTR-ները եւ մնացած զենքը, որը կա իրենց մոտ, դա զուտ նրա համար է, որ եթե իրենց վրա հարձակում լինի, իրենք արդեն իրենց պաշտպանեն։ Գիտեք ինչու, եթե զուգահեռ տանենք Հայաստանում հնչող Չասեմ հակառուսական Ռուսաստանից դժգոհությունների նաև տրամադրություններով սա զուգահեռ տեսնում եք այս հայտարարությանը դրա մեջ, որովհետև գիտեք ինչ են ասում են հասարակ արցախցին այդ խաղաղապահության կանոնները չպետք է իմանա, մարդիկ 20 թվականից հետո հավատացել են, վերադարձել են, որ Ռուսաստանն է նաև իրենց պաշտպանելու եւ ասում են, որ ամբողջ այդ խորհրդային տարածքում դժվար թե ավելի ռուսամետ կամ ռուսներին հարգող տարածաշրջան գտնեի, քան Ղարաբաղ, Արցախն էր, ինչու ի վերջո չկատարեցին, չեմ ասում կրակելով, այլ տարբերակ, ինչու չպաշտպանեցին այդ ժողովրդին, որին խոստացել էին պաշտպանել, Հայաստանում էր այս հարցը հնչում, դուք ունեք պատասխանը։ Կրկնում եմ, ռուս խաղաղապահները իրենց օժտված մանդատով եւ ընդհանրապես խաղաղապահները գլոբալ առումով իրենք կատարում են խաղաղ բնակչության պաշտպանությունը, հա, եւ սեպտեմբերի 19-ին այն ինչ կատարվեց, Շահրամանյանը պետք է սկսեր նրանից, որ Արցախը մնացել է միայնակ, որովհետև Հայաստանը հրաժարվել է օգնել Արցախին, սա է եղել խնդիրը։ Այն պետությունը, որի 120,000 քաղաքացիները ապրում էին Արցախում, հա, պարտավոր էր հասնել Արցախի պաշտպանությանը, ոչ թե ասել, որ մենք չենք մասնակցում ռազմական էսկալացիային եւ փաստացի թողել էր Հայաստանի Հանրապետությունը, Արցախի Հանրապետությունը մենակ Ադրբեջանի դեմ։ Ռուս խաղաղապահները կրկնում եմ, իրենք որևէ իրավասություն չունեն, մտնեն բախման մեջ, հա, եւ հատկապես կռվեին Արցախի պաշտպանության բանակի կողմից։ Այսինքն,
երբ որ Սամվել Շահրամանյանը խոսում է, որ ինքը մնացել է մենակ, ինքը պետք է նշի իրական մեղավորին, այլ ոչ թե փորձի անփորձությունից կրկնում եմ սլաքներ ուղղել դեպի այլ երկրներ։ Նույն ձևի օրինակ Սամվել Շահրամանյանը կարող էր մեղադրել միջազգային հանրությունը դրա մեջ, որ միջազգային հանրությունը բացի ինչ որ կոչերից, որևէ գործուն քայլեր չէր ձեռնարկել Ադրբեջանի ղեկավարության հանդեպ, սանկցիաների չէր ենթարկել կամ շատ ավելի խիստ նկատողություն չէր արել, կամ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստը, որը պետք է տեղի ունենա 19-ին, չգիտես ինչի ամսի 21-ին տեղի ունեցավ, երբ որ ամեն ինչ վերջացավ։ Այսինքն ես սա վերագրում եմ քաղաքական անփորձության վրա, որովհետև Սամվել Շահրամանյանը ավելի շատ ուժային կառույցների գործիչ է եղել եւ քաղաքական գործի հետագիծ չունի, եւ սա է, կարելի է ամեն ինչու մեղադրել Ռուսաստանին, բայց իմ կարծիքով պետք է սկզբից հասկանալ, որ պատճառներ են եղել, որ Ռուսաստանի վերաբերմունքը Հայաստանի Հանրապետության հանդեպ փոփոխվել էր։ Կարելի է նաեւ հետագայում պարոն Շահրամանյանը թող որպես Արցախի ԱԱԾ-ի երկար տարիների աշխատող ղեկավար եւ նաեւ իրավիճակին տիրապետող բացատրի ինչպես է եղել, որ Արցախի ղեկավարության մեջ տեղավորված մի խումբ Արցախում տարածում են հակառուսական դրամատրություններ եւ տարբեր միջոցառումներ էր կազմակերպում հակառուսական հենց ռազմական կոնտինգենտի մոտ եւ ինչն է եղել պատճառը, որ ամեն ինչ արվում էր եւ Հայաստանի եւ Արցախի ղեկավարության կողմից այնպես անել, որպեսզի մաքսիմալ վատացնել Ռուսաստանի հետ հարաբերությունները, որ որևէ ինչ որ բախման ժամանակ կամ կոնֆլիկտի ժամանակ ռուսական կողմը այդքան էլ հակված կամ այդքան էլ ողջորված չլիներ հայկական կողմին օգնել, այսինքն մի հատ պետք է այս կողմից էս ամիջը անդրադառնալ։ Հայաստանը բռնել է մի վեկտոր, Հայաստանի Հանրապետությունը հակառուսականության վեկտոր եւ իրեն տանում են Փաշինյանի կուրատորները բախման Ռուսաստանի հետ, որը շատ վատ կանդրադառնա Հայաստանի Հանրապետության եւ հատկապես բնակիչների, հայաստանյան բնակիչների վրա։ Այս բաները մենք արդեն տեսել ենք, աշխարհում ինչ է կատարում հատկապես հետխորհրդային երկրներում, որոնք բռնում են Ռուսաստանի թշնամանալու ճանապարհը եւ իմ կարծիքով Վրաստանի, Մոլդովայի եւ հատկապես Ուկրաինայի օրինակները պետք է ինչ որ ձևի զսպեն գոնե այն ուժերին, որոնք Հայաստանը տանում են աշխարհական բախմանը Ռուսաստանի հետ։ Եվ կրկնում եմ խաղաղապահների հետ կապված այնտեղ բազմաթիվ այլ հարցեր կան, օրինակ սուտ իրենց հարաբերությունները տեղի բնակչության հետ, որոշակի ինչ որ լուրեր կան որոշակի կոռուպցիոն սխեմաների մասին, լավ դա բացահայտվի եւ պատժվեն ենթադրենք որոշակի ոչ մաքուր ձեռքով խաղաղապահները, քան կանգնել եւ մեղադրել, որ խաղաղապահները չեն խառնվելու, խաղաղապահները փորձել են մաքսիմալ կրկնում եմ այնպես անել, որպեսզի խաղաղ բնակչությանը տարհանեն վտանգավոր տեղերից, ինչը որոշակի մասով իրենք իրենց ֆունկցիան կատարել են։ Ավելին ասեմ, ժամանակին լուրեր են տարածվում, որ խաղաղապահները հանձնել են Արցախի ղեկավարությանը բռնել ձեռները ոլորել եւ բազայից Արցախի ղեկավարությանը հանձնել են Ադրբեջանին եւ երկար ժամանակ Հայաստանում այդ լուրերն են պատտվում, ինչը հիմա փարկասու հերկվեց, որովհետեւ մենք բոլորս գիտենք, որ այդ մարդիկ Արցախի նախագահները եւ Դավիթ Իշխանյանը իրենց կամքով գնացել են Կարեն Սարգսյանի ներքին գործերի նախարարների տուն եւ հանձնվել են, քանի որ պատանդ էին Ադրբեջանի կողմից վերցված մոտարպես թե չեմ սխալվում 70 հոգի, դա հրշեջներն էին, փրկարարներն էին, Արադ Մելքոմյանը, Կարեն Սարգսյանը եւ այլն, այսինքն այնտեղ որտեղ տեղ կա իրոք Ռուսաստանին կամ խաղաղապահներին քննադատելու, այնտեղից պետք է քննադատել, այլ ոչ թե վերցնել եւ փաստել աղավաղել։ Տեսեք, այդ տեսակետի կողմնակիցներն ու քննադատելու, ասում են միայն խաղաղապահները չէ, ավելի են բարձրանում քաղաքական մակարդակով, լավ խաղաղապահները չէին Կրեմլը, ինչու քաղաքական ներգործությամբ չկանխեց։ Տեսեք, Հայաստանին պատժում է, ասում են, թող պատժի, լավ, եւ Հայաստանն է, չէ, մեղավոր համարում Մոսկվան, Պրահայում Արցախը հանձնելու մեջ եւ այլն։ Հայաստանը հանձնել էր ձեռքերը լվացել էր։ Այդ դուք Կրեմլ, Ռուսաստան, ինչու երաշխավոր չդարձաք այդ 100,000 մարդու ոչ միայն կռվով, այլ քաղաքական ճանապարհով կոպիտած վերջնեք ձեր պրոտեկտորատի տակ մի բան անեիք, ինչպես արել եք ժամանակին Աբխազիայի, Օսիայի եւ այլ դեպքերում։ Նման կարծիք կա, ուղի խնջող։ Հայաստանը մոռացել էր, բայց դուք ինչու եք մոռացել, այդ մարդիկ ձեզ վստահում էին։ Այսպեսի տեսակետ էլ կա, ինչու չարեցին այդպես։ Բերք այսպեսի տեսակետ կա, բայց այսպեսի ես ստեղ չեմ եկել Ռուսաստանի փաստաբանությունը, պետք է հասկանանք, բայց եկեք պրագմատիկ բաներից խոսենք, ռեալ աշխարհից խոսենք։ Ուրեմն Հայաստանը տանում է բացարձակ հակառուսական քարոզչություն բոլոր ճանապարհներով եւ Հայաստանը որպես
Արցախի հարցով բանակցող երկիր անընդհատ Ռուսաստանի մեջքի հետևից որոշակի սուրպրիզներ է անում Ռուսաստանին, որի պատճառով Ռուսաստանը ընկնում է շատ վատ կացության մեջ։ Օրինակ Հայաստանը, եթե մենք տեսնենք եռակողմ համաձայնագրի կատարման յուրաքանչյուր կողմի պարտավորությունները, կարող ենք ասել, որ պարտավորություններ խախտելու առաջատարը եղել է Հայաստանի Հանրապետությունը, եթե բաց տեքստով խոսենք, Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախի Հանրապետությունը հրաժարվել են կառուցել իրենց մասը Բերձորի Միջանցքի, երբ որ դա պայմանավորված է եղել։ Հայաստանի Հանրապետությունը մինչև վերջին, նույնիսկ այսօր, կրկին ասեցին, հրաժարվեցին կատարել 9-րդ կետը։ Ուրեմն որոնցով Հայաստանը պարտավորվում էր ճանապարհ բացել Ադրբեջանից մինչև Նախիջևան եւ այդ վերահսկողությունը կոնտրոլը պետք է անի ռուսական ՖՍԲ-ն, այսօր էլ Փաշինյանը մի քիչ առաջ ասեց, որ դա լինելու է Հայաստանի ԱԱԾ-ն անելու, ինչի պատճառով դա բերեց նրան, որ Ադրբեջանը սկսեց խոչընդոտներ ստեղծել Բերձորի Լաչինի Միջանցքի վրա։ Հայաստանը պայմանավորվեց Ադրբեջանի հետ Ռուսաստանի մեջքի ետևում, որ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունն է ընդունվում եւ փաստորեն առիթ տվեց նույն Ադրբեջանին սահմանեն կետ դնել, եւ ասել սա իմ տարածքն է, հարգելի Ռուսաստան, դու այս ճանապարհը վրա ինչ ուզում ես արա, անցակետը իմն է, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը ընդունել է, որ սա իմ տարածքն է։ Եվ Հայաստանը ճանաչելով Ադրբեջանի կազմում Արցախը ինքը նաև թույլ տվեց Ադրբեջանը նույն ձևի ինչ ուզեց անել, ուրեմն վերահսկողություն սահմանել նաև Լաչինի Միջանցքի վրա, սկզբում այնտեղ ինչ որ էկոլոգներ տեղավորել, հետո արդեն անցակետ դնել, արդեն ասացի, այսինքն երբ որ Ռուսաստանը ասում է եկեք այսպես անենք, որ մենք անժամկետ մնանք այստեղ եւ Արցախի ստատուսի քննարկումը եկեք քննարկենք հետագա սերունդները թող քննարկեն, իսկ այդ առաջարկից հետո անմիջապես Հայաստանը եւ Ադրբեջանը Պրահայում պայմանավորվում են ճանաչել տարածքային ամբողջականությունը Ադրբեջանի, սա ինչ է նշանակում, որ ուղղակի Ռուսաստանի մեջքի հետևում ինչ-որ պայմանավորվածություն եղավ, որը Ռուսաստանի շահերից չէր բխում եւ Ռուսաստանին մանևրելու տեղը քչացրեց եւ Նիկոլ Փաշինյանը եւ իրեն կոռացիա անող ուժերը եւ Ադրբեջանը շատ լավ հասկանում են, որ Ռուսաստանը երբևէ ներկա փուլի մասին է խոսքը գնում, չի հարձակվելու ոչ Ադրբեջանի, ոչ Թուրքիայի վրա, որովհետև Ռուսաստանը տանում է էգզիստենցիալ կռիվ Ուկրաինայում եւ ինքը շահագրգռված չէ որևէ այլտեղ երկրորդ ճակատ բացելու եւ սա շատ լավ օգտագործվեց, որ պարզ էր, որ արդեն որ Ռուսաստանը գլխացավանք իթիվս Թուրքիա եւ Ադրբեջանի իր գլխին չի ստեղծելու եւ այստեղ նաեւ զարմացնում է մյուս աշխարհական բևեռի վարկագիծը, որը շատ իներտ եւ շատ թույլ ձևի քննադատում էր Ադրբեջանին առանց որևէ գործող քայլերի, որովհետեւ եթե նույն ԱՄՆ-ն կամ Մեծ Բրիտանիան կամ Եվրամիությունը ասեն, որ մենք պատժամիջոցներ ենք սահմանում Ալիևի վրա, քանի որ ինքը փակել է Լաչինի Միջանցքը, այստեղ իմ կարծիքով նույն Լաչինի Միջանցքը բավականին արագ կբացվեր։ Դրա փոխարեն Նիկոլ Փաշինյանի համաձայնությամբ Արցախի վզին փաթաթեցին նաև Աղդամի ճանապարհի գործողությունը որպես հումանիտար, այսպես ասենք, երկրորդ ճանապարհ եւ տեսեք նույն Հայաստանի վարկագիծը միջազգային ուրեմն Ատյաններում Հայաստանը չգիտես ինչի որոշեց ոչ թե ազգերի ինքնորոշման պրինցիպը տանել, որտեղ մենք ունենք դիվանագիտական հաջողություններ, մինչև 2018 թվականը, այլ Հայաստանը դա դարձեց հումանիտար հարց, եւ ինչը ավտոմատ Ադրբեջանին թույլ տվեց, այն եմ ասում, Աղդամի Միջանցքի, Աղդամի ճանապարհի բացումը պնդել, որ մարդիկ սոված են, եկեք մենք իրենց բան անենք։ Իսկ վերջի մեխը, այսպես ասենք, խփեց Նիկոլ Փաշինյանը, որը անվտանգության խորհրդի նիստից առաջ ասեց, որ Արցախում էթնիկ զտում չի եղել, այսինքն այստեղ մինչև ամեն ինչը բարթել մի կողմի վրա, մի հատ պետք է սկսել մեզանից, եւ սկսել նաեւ այն կողմից, որը ուղղորդում է հայկական կողմին ամեն ինչ բարթել մյուս կողմին։ Այսինքն լարվածության մեղավորը ավելի շատ Երևանն է, որովհետեւ Երևանից ասում են Մոսկվան էլ ունի իր մեղավորության բաժինը, որ այսպես է եղել։ Իդեպ Ռուսաստանը ինչպես է մնալու, ասում է մնալու եմ Կովկասում, ինչպես է մնալու մեխանիզմը, ինչպեսին է, եթե օրինակ Արցախում արդեն հայեր չկան եւ ինչպես է արդարացնելու խաղապանի ներկայությունը եւ ասում են շատերը որ հաջորդ քայլը կլինի Գյումրի ռազմաբազան, թեև Նիկոլ Փաշինյանը երկակի պատասխան տվեց, բազային եւ ասեց չենք քննարկում եւ ասեց չենք տեսել կոպիտ ասած դրա օգուտը։ Հիմա այս հանգամանքը ինչպես է
զարգանալու։ Տեսեք, Փաշինյանը Օվերտոնի պատուհան բացեց, այսինքն Փաշինյանի քայլերը ինչպիսին են հակառուսական, ինքը անդադ մի քայլ անում է, նայում է ինչպիսի արձագանք է լինելու, եթե պետք է նահանջում է, եթե արձագանք չկա, առաջ է գնում։ Հիմա ուղղակի Օվերտոնի պատուհանը բացեց, որ ընդհանրապես սկսեց քննարկել Ռուսաստանի բազան մնա թե չմնա, այսինքն այնինչ այսպես ասենք պայմանավորվել մինչև 2044 թվականն ընդհանուր այդ խոսակցները չեն լինելու, այդ խոսակցները առաջացան։ Հետագա քայլը կլինի արդեն հանրային կարծիք ստեղծել, ընդ որում երեք ՀՄԿ խայտարակ ուղղակի մեկ քննարկում էր առաջացրել Սորոսի գովք եւ ինչքան արևմտամետ թափթփուկ կա, հա, քաղաքական թափթփուկ, այսպես ասենք, իր եթեր հրավիրել եւ նաեւ խայտարակ հակառուսական ռեպորտաժեր բաներ ռուս խաղաղապահների մասին, պարտադրելով արցախցիներին որոշակի բաներ ասել ռուս խաղաղապահների հասցեին, որոնց մեծ մասը ցանկության դեպքում շատ հեշտ հերկվելու է։ Այդպես հիմա դες հակադարձեմ, որ առաջի ալիքն էր սկսել իրեն հայտնի հաղորդումով իդեպ։ Եվ նոտաներ եւ այլն։ Ժամանակին մոնիտորինգ եմ արել առաջին ալիքի, ուրեմն հյուրերի, այսպես ասենք, կանչելու տրամաբանությունը եւ անցյալ տարի, այս տարի հոկտեմբերին օրինակ մոտ 28 հոգուց ում կանչել են հարցազրույցի, առնվազն 20 ունեցել են հակառուսական հայացքներ եւ տրամադրություններ, այսինքն նկատի ունեմ ռուսական առաջի ալիքին է, պարոն։ Չէ, Հայաստանի առաջի։ Չէ, ես նկատի ունեմ, ձեզ հակադարձեմ, որ դուք ասում եք, տեսեք, հաղորդում են պատրաստել, կասեն, այստեղից էլ կասեն ռուսական առաջի ալիքը այնինչ հաղորդում են պատրաստել։ Այսպես ինֆորմացիա կա, որ երբ որ Կոպրկինին կանչել են այստեղ եւ բողոքել են այդ Ռուսաստանի հաղորդման մասին, Կոպրկինը մոտ 400 էջանոց ուրեմն փաստաթուղթ է հանել, որը հատ-առհատ գրված էր Հայաստանի առաջին ալիքի վրա եւ Հայաստանի պետության կողմից հովանավորվող ալիքներում, ինչպեսի հակառուսական հաղորդումներ են եղել վերջի ամիսների կամ տարիների ընթացքում, այսինքն նախապես իրենք ասում են, որ մենք ենք սկսել այսպես ասենք, Հայաստանն է սկսել։ Հայաստանն իհարկե սկսել եւ սա բացահայտ է, որովհետեւ այնինչ առաջին ալիքով կամ թեկուզ Անե Սիմոնյանի հետ կապված հերոստալիքով վերարցակվում է ամեն ամիս, հա, ամեն օր, հա, եւ այնինչ եղել է Ռուսաստանի առաջին ալիքով, դա անհամեմատել է։ Եթե ամեն անգամ Վաղարշակ Հարությունյանին կանչեին մեր առաջին ալիքի հաղորդման պատճառով դեսպանատուն, երևի Վաղարշակ Հարությունյանն այնտեղ ինչ որ բնակարան կվարձեր Ռուսաստանի ԱԳՆ-ի շենքում, որպեսզի չգնա անընդհատ, այսինքն այստեղ գիտեք տրամաբանությունը ինչպիսին է, ոնց որ մեկը կանգնի ասի, գիտեք, արջը վատնա, ես կապացուցեմ, հա, ու գնում է քնած արջին, սկսում է քարով խփել, հա, արջը արտանումա վազում է հետևից փորձում է սպանի կամ չգիտեմ հարվածի, եւ այս մարդը կանգնում ասում է, տեսակ, արջը ինչքան վատն է, այսինքն սա շատ պրիմիտիվ սխեմա է, որը աշխատում է համարյա բոլոր երկրներում, նաեւ պետք է հաշվի առնել, որ Ռուսաստանը շատ իներտ պետություն է եւ ինչ որ բանի արձագանքելու համար այնտեղ կարող է ամիսներ տևել եւ այս ցավի սիգնալը, հա, երբ որ դու խոցում ես Ռուսաստանին, մինչեւ հասնում ուղեղը բավականին ժամանակ է տևում։ Եվ որքան առաջ կգնաց ձեզ այս լարվածությունը իրոք վեկտոր փոխելու ցանկություն ունի Փաշինյանը, թե ինչ որ բան է ուզում Ռուսաստանից ստանալ կամ Ռուսաստանին այսպիսով ինչ որ կերպ ստիպել, ասել արի քո դաշնակցային պարտավորությունները միջև վերջ կատարի։ Տեսեք, գնում են Ֆրանսիա, պայմանագիր ստորագրվեց, ասում են հոպ են ուղարկելու, որը մեր երկինքը կամ օդը կարող է փակել, այսինքն փոխարինը դրանով ռուսական։ Այս ուր կտանի այս process-ը քաղաքական վեկտորի փոփոխման։ Հիմա հոպի հետ կապված խոսենք, հա, առաջինը այն միֆը, որը բազմիցս ասում էր, որ Ռուսաստանը մեզ չի թողում տարբեր տեղերից զենք առնել, հա, քանի որ մենք հապկի անդամ ենք կամ Ռուսաստանի հետ համաձայնագիր ունենք, սա օդս ցնդեց, որովհետև բարձր կարելի է հանգիստ գնալ Հնդկաստանից էլ զենք առնել եւ Ֆրանսիայից էլ զենք վերցնել, այսինքն սա ֆիքս է։ Երկրորդը 3 հատ ռադար է առել, հա, իր հրթիռներով, եթե չեմ սխալվում, Ֆրանսիայից Հայաստանը, որը ըստ մասնագետների նույնիսկ 2-3% հոպի չի լուծում եւ հատկապես տեսեք այն ինչից մենք սարսափում ենք, հա, բայրակտարներից, բայրակտարները թռնում են 6-ից 8 կիլոմետր բարձրության վրա, ֆրանսիական ռադարները մինչև 3 կիլոմետր են աշխատում, այսինքն ինչ հարց է լուծել Հայաստանը դրանով անհասկանալի է։ Այն արկերը, որը օգտագործում են հնդկական համակարգերը, իրենք արևմտյան կալիբր են 155 մմ-անոց, այդ արկերը հիմա ազատ վաճառքում չկան։
Ինչի պատճառով, որովհետև բոլոր գործարանները, որոնք արտադրում են այդ արկերը, սկզբից ուղարկում են Ուկրաինա եւ եթե դու ուզում ես արկեր գնես, դու պետք է հերթագրվես։ Սա շատ նման է իմ պատմությանը, երբ որ Հայաստանը 430 գնեց, հա, առանց զենքի։ Հա, որովհետև զենքը պետք է պատրաստվեր ապագայում եւ մենք տեսանք իրենց արդյունավետությունը 44-օրյա պատերազմի ժամանակ։ Հաջորդը Ֆրանսիան ասում է, որ ինքը մարդ է ուղարկելու, որ այստեղ աուդիտ է անելու հոպը, հա, ինչպես են աուդիտ անելու իրենք մի համակարգ, որը վերահսկում է Ռուսաստանի եւ Հայաստանի կողմից, հա, եւ արդյոք Ռուսաստանին հաճելի կլինի, որ ինչ որ ՆԱՏՕ-ի ներկայացուցիչ գա եւ փորձի ռուսական համակարգերը, սիգնալները, կապի միջոցները, փակ կապի միջոցները այնտեղ վերահսկի եւ ինչ որ բան տեսնի, այսինքն Մի լավ ռուս փորձագետ կա նեյտրալ Ռուսլան Պուխովին շատ լավ բաներ ասել Հայաստան անկանոն զենքի գնումներ է անում այս կամ այն երկրին փորձելով լոբիստական ձևի շահագրգռել, որովհետև կրկնում եմ այն զենքը, որը գնվել է Հնդկաստանից, հա, առաջինը զենքը լավն է, բայց արկերի խնդիր կա, արկերի գինը 4 անգամ ավելացել է վերջերս եւ կրկնում եմ, որ իրենք ազատ վաճառքում շատ քիչ են եւ հա փաստորեն Հնդկաստանը լավ հարաբերություններ սահմանեցին, բայց ինչքանով է օգտակար լինելու այդ զենքը ընդհանրապես ինչ որ հարատև ռազմական կոնֆլիկտի ժամանակ, սա թող մեր պաշտպանության նախարարությունը պատասխանի եւ նույնը Ֆրանսիան, որը շատ լավ PR քայլ արեց, բայց եթե այդ 3 ռադարները նույնիսկ Բայրակտարի դեմ չեն աշխատելու, ապա ո՞րն է իմաստը այդ ամեն ինչը գնելու եւ տեսեք պատերազմ վարելու համար պետք է նաեւ ունենալ մատակարարման ալիքներ, հա, եւ պետք է ուղղակի հասկանալ արդյոք նույն Ֆրանսիան կկարողանա ինչ որ երկար ժամանակ Հայաստան թեկուզ փամփուշտ մատակարարի եւ ինչ ճանապարհ է դա ինքը անելու։ Այսինքն այստեղ էլի եմ ասում իմ կարծիքով կավալիցի ես ռազմական փորձագետ չեմ, բայց ուղղակի հետևելով գնումների տրամաբանությանը Սու-30-ներից սկսած իմ կարծիքով ինչ որ տրամաբանված կամ ինչ որ հաստատված ենթադրենք 3 տարվա կտրվածքով գոնե գնումների պլան Հայաստանը չունի։ Պոնկո ջան, դուք իշխանություններն ասում են, որ արտաքին քաղաքական վեկտոր փոխելով նաև իշխանամետ շրջանակները ինչ որ առումով մեր ինքնիշխանության ամրապնդում է սա նշանակում։ Նու ռուսական այդ ծիրից ազատվելը։ Դուք խոսում եք ուղեկցողների մասին, հա, որոնք իրենք են տանում, ոչ թե մենք ենք գնում։ Հիմա մենք գնում ենք թե ոչ, եւ եթե գնում ենք, Ռուսաստանը իներտ է նայելու այս ամեն ինչին եւ ինչ է անելու։ Որոշ տեղերում տարբեր կերպ է վարվել եւ եթե իմանամ եք հետ խորհրդային տարածքը գնալով կարծես թե իր ծիրի տակ գտնվողները պակասում են։ Ինչ է անելու Ռուսաստանը, ասենք, օրինակ, ինչի է դիմելու։ Բաց են ավանդական գազ բան եւ այլն։ Տեսեք, ծիրի տակերը պակասեն, բայց արդյոք ծիրի տակի պակասածների այսպես ասենք կյանքը լավացել է, դա իմ կարծիքով կարելի է ուղղակի հետևել բոլոր այդ ծիրից փորձած դուրս եկածների հետ համեմատել, հա, թեկուզ այսից ամենահաջող դուրս փորձածներին, եթե մենք նայում ենք, Լատվիայի բնակչությունը 45%-ով է պակասել եւ Լատվիան ամբողջապես կախված է Եվրախորհրդի սուբսիդավորումից, որտեղ Լատվիան որևէ աշխատող գործարան համարյա թե չկա, Էստոնիայի բնակչությունը նույնիսկ 1 միլիոնից պակաս է արդեն դարձել, սա ասում եմ հարաբերական այն երկրները, որոնք անդամ արդեն, հա, ԵՄ ՆԱՏՕ-ի անդամ նույնիսկ, իսկ ինչ է կատարվում Մոլդովայում կամ ինչ է կատարվել Վրաստանում եւ ինչ է կատարվում հատկապես Ուկրաինայում, արդյոք Հայաստանին պետք է Ռուսաստանի թշնամանալ այս փուլում եւ արդյոք Հայաստանը կարող է դիմանա այն ուրեմն ամբողջ ցանկին պատժամիջոցների, որը Ռուսաստանը փորձել է անի սկսել տնտեսականից վերջացրած ռազմականից, այսինքն վեկտոր փոխելը թշնամանալ է մի ճշգրտում։ Հնարավոր չէ փոխել եւ չթշնամանալ, բայել հարաբերությունների մակարդակ։ Անպայման թշնամանալ է նշանակում, ասենք Ռուսաստանի պես պետությանից երբ հեռանում է նշանակում է թշնամանալ։ Տեսեք, այն քարոզչությունը, որը գնում է Ռուսաստանի հանդեպ Հայաստանում, դա թշնամական քարոզչություն է, այսինքն եթե այստեղ փորձ լիներ ինչ որ ընկերական մակարդակով կամ ինչ որ իրար հասկանալով բաժանվել, չէ, մենք ենք տեսնում ինչպեսի քարոզչություն է գնում Ռուսաստանի հանդեպ շատ նման է գիտեք 90-ականների սկզբին այն ինչ եղել էր եւ ժամանակին ՀՀՇ-ն էր առաջնորդում այդ քարոզչությունը եւ 93 թվականին նոր Վազգեն Սարգսյանը հասկանալով որն է հաջողության, այսպես ասենք, գրավականը, ինքը փորձեց կապեր հաստատել անձնական սկզբից Պավել Գրաչևի հետ եւ իր միջոցով նաեւ Ռուսաստանի ռազմական էլիտը, որից հետո եկեք համաձայնվենք Արցախյան ճակատում բավականին շատ բաներ փոխվեց։ Նույնը հիմա անում է
Իլհամ Ալիևը, որը հասկանալ է, որ այս տարածաշրջանում Ռուսաստանն ամեն դեպքում հարց լուծող ինքը փորձում է ավելի սերտ կապեր հաստատել Ռուսաստանի հետ եւ այսպես ասենք իրենց Էլչիբեը, որը բոլոր կապերը փորձեց գտնել Ռուսաստանի հետ եւ գնաց դեպի Թուրքիա եւ մենք տեսանք ինչ իրավիճակում էր Ադրբեջանը այն ժամանակ, հիմա նույնը կատարում է մեր Էլչիբեի հետ, որը այդպես էլ չի հասկանում, որ ինչքան էլ իրենք կսիտան Եվրոպայից կամ Ամերիկայից եւ հատկապես Թուրքիայից, միևնույնն է Ռուսաստանը այստեղ դերևս պահպանում է առաջատարի դերը այս տարածաշրջանում եւ ես միշտ այս օրինակը տարբեր տեղեր ասում եմ, միգուցե Ռուսաստանը լավ դաշնակից չի ներկա պահին կամ միգուցե շահերը չի համընկնում Հայաստանի հետ, բայց Ռուսաստանը որպես ճշնամի շատ ավելի վատ բաներ կարող է անի, քան որևէ երկիր եւ ամենակօգտագույն սխալը Փաշինյանի, որ նա արեց, ավելի ճիշտ նրան դրդեցին անել, դա ուրեմն աշխարհակական մեծ բախման, Ռուսաստան արևմուտք բախումը բերել մտցնել Հայաստանի տարածք։ Նույն Վրաստանը խուսափում է այդպիսի բաներից, նույն շատ հետխորհրդային երկրներ փորձում են մաքսիմալ նեյտրալ մնալ, Փաշինյանը այդ բախումը բերեց այստեղ, որովհետև այն մարդիկ, ովքեր Փաշինյանին խորհուրդ տվեցին գազ տուր Ռուսաստանի վրա, իրենք մտածում են, որ Խարկովում պարտություն կրելուց հետո Խարկովի մարզից եւ Ռուսաստանը ստիպված եղավ դուրս հանել զորքերը, ահա սկսվեց Ռուսաստանի անկումը ուկրաինական ճակատում, ինչը պարզեց այդքան էլ այդպես չէ, որ Ռուսաստանը շարունակում է որոշ տեղեր դիմադրել, որոշ տեղեր հաջողությամբ հարձակվել Ուկրաինայի ճակատում, այսինքն այդ փուլից է սկսվել ձեր դիտարկումը։ Այո, այստեղ ֆալստարտ է եղել, այդ փուլից հետո Նիկոլ Փաշինյանը գնաց Պրագա եւ ճանաչեց Արցախա-Ադրբեջանի կազմում։ Սա քաղաքական ֆալստարտ էր, բայց ես ինչքան հասկանում եմ, Փաշինյանը արդեն այն քայլերը, որոնք հետդարձի ճանապարհ չունեն, արդեն արեց։ Հիմա ամբողջ խնդիրը այն մարկանց է, ովքեր համեկի քարոզչության տակ ոգևորված ինչ որ խոսում են ռուսը դա սպիտակ թուրք է, ռուսից փոխենք լավ կապրենք եւ այլն, այս մարկանց ես ուղղակի խորհուրդ եմ տալիս եւ նաեւ փորձում ինչ ձևի զգուշացնել, որ իրենց կյանքը շատ ավելի վատ է լինելու, քան իրենք պատկերացնում են։ Աստիճանաբար այդ թիվը մեծամասնություն չեն սկսում կազմել հասարակության մեջ, դիտարկմամբ այդ տրամադրությունները նորից մասը։ Իհարկե, բաց էլ եմ ասում, մարդիկ պետք է բացի ամեն ինչից ունենան ինքնապաշտպանության բնաստ եւ հասկանան, որ Հայաստան այն երկիրը չէ ամենայն հարգանքով, որը կարողանա Ռուսաստանի հետ ոտ գցել, եւ հատկապես ոնց Ռուսաստանի դեմ, այսպես ասենք, տեղեկատվական եւ, չգիտեմ, հիբրիդային պատերազմ վարելու, ընդհանրապես շատ լավ պետք է հասկանան մեր ոտքերը, մենք ինչ վերմակի երկարացան կարող ենք մեկնել եւ ցավոք սրտի եմ ասում, մենք այն երկիրը չենք, որ կարողանանք Թուրքիայի, Իրանի կամ Ռուսաստանի կամ Եվրոպական միության կամ Ամերիկայի դեմ ինչ-որ բաներ ձեռնարկել եւ Հայաստանի սուվերենությունը դարձնել, որ Հայաստանը կախված լինի բոլորից բացի Ռուսաստանից, եւ հատկապես Թուրքիայից, սա իմ կարծիքով սուվերենություն չէ, այլ երկրի ինքնիշխանության վերջնական կործանումը։ Ակնարկեցիք Ալիևի ուղղությունը դեպի Մոսկվա։ Դա արտահայտվում է նաև կարծես թե, Հայաստան-Ադրբեջան այդ բանակցային հարթակի շուրջ, վերջի արևմտյան բոլոր հանդիպումներին չգնաց վերջին, եւ ըստ էության ոնց որ ցանկանում է Մոսկվայում դա անել։ Հիմա եթե շարժվենք այն լոգիկայով, որ ինչը ուզում է անել Ալիևը մեզ համար վատ է, նշանակում է որ մեզ համար արևմտյան հարթակն է ավելի ձեռնտու, քան Մոսկովյանը։ Ինչու է Ալիևը ուզում անպայման այնտեղ լինեն բանակցությունները կամ այնտեղ ստորագրվի խաղաղության համաձայնագիրը։ Ինչ կա այս երկու հարթակների մեջ մեզ համար վատ կամ լավ։ Իմ կարծիքով Ալիևը նույն սխալն է անում, որը Նիկոլ Փաշինյանն է անում, ինքը փորձում է իր չեղացալով խաղացնել մեծ հարթակներ, եւ փորձել հիմա ինչ որ առևտուր անել Արևմուտքի եւ Ռուսաստանի միջեւ, որովհետեւ ամեն դեպքում մենք տեսնում ենք, որ Ալիևը բոլոր Ադրբեջանին ձեռնտու, պայմանավորվածները ձեռք է բերել Եվրոպայում, եւ հիմա ինքը փորձում է խաղալ Եվրոպայի, Արևմուտքի եւ Ռուսաստանի արանքում, փորձելով ամեն մեկից ինչ որ բան հերթական կորզել իր համար, որովհետեւ եկեք համաձայնվենք, որ այն ինչը մենք մեղադրում ենք Ռուսաստանին, նույնը կատարել է Արևմուտքը, որ այդպիսի տպավորությունն է, որ համաշխարհային կոնսենսուս կար, որպեսզի Արցախը լինի Ադրբեջանի կազմում եւ եթե Արևմուտքը ամենասկզբից էր դա ասում, սկզբից Ֆրենկ Փալոնի շուրթերով, երբ որ ինքը Պետրոս Ղազարյանին ասեց, որ Արցախը պետք է լինի Ադրբեջանի կազմում, պետք է պայքարենք մշակութային ինքնավարության համար, այդ ժամանակ Ռուսաստանը այդ բաներ առաջարկում թողնել ստատուսը ապագայի, վերջում արդեն բոլորը Հայաստանի ղեկավարության հիմնականը պահվածքից հետո եկան հասկացան, որ այս մարդը կպած ուզում է, որ Արցախը լինի Ադրբեջանի կազմում եւ գիտեք, եթե Հայաստանը մի փոքր տեղ թողեր
որ Արցախը լիներ ինքնիշխանի, որ Արցախը լիներ ազատ, Արցախը լիներ քիչ թե շատ անկախ, այդ ամեն ինչը տեղի կունենար, բայց եթե դու որևէ դիմադրություն ցույց չես տալիս, եթե դու որևէ բանի համար չես պայքարում, որևէ աշխարհաքաղաքական մեծ խոշոր պետություն քո համար բան չի անի, չի խառնվի, որովհետև եթե դու այդպիսի բան կա, արտահայտություն կա, եթե դու որոշում ես մեռնել, հա, բժշկությունը այստեղ անզոր է եւ այս պարագայում Հայաստանը հստակ որոշեց, որ Արցախը պետք է լինի Ադրբեջանի կազմում, ավելին ամեն ինչ արվեց, որպեսզի Արցախը շատ արագ հայաթափվի, որպեսզի Ռուսաստանը տեղ չունենա այդ շրջանում, հա, Արցախի այդ մասում ունենա խաղաղապահներ։ Սա հստակ Բոլտոնի պլանի շարունակությունն է, որ Բոլտոնը 2015 թվականի ամռանը Նիկոլ Փաշինյանին կետեր ներկայացրեց, որից մեկը եղել է Ռուսաստանի ազդեցության զրոյացումը տարածաշրջանում եւ այլ ձևով Ռուսաստանը հանել Արցախից բացի հայաթափումից, հա, այլ ձև անհնար է, դրա համար բոլոր գործիքները կիրառվեցին եւ Ադրբեջանի եւ Հայաստանի կողմից եւ նաեւ ինչի ոչ Արցախի որոշ խմբակի, որը սարսափելի խոճապ տարածեց Արցախում եւ ես հիմա նաեւ դրանով եմ զբաղված, ես հետեւում եմ, որ նպատակը դրված խոճապ է սերմանվել բնակության մեջ, որպեսզի բոլորը թողնեն եւ գնան, չնայած կար հստակ պայմանավորվածություն, որ միջև հունվարի 1-ը ով կցանկանա կարող է դուրս գալ, ով չի ցանկանա կարող է մնալ, բայց շատ արագ, ասում եմ, այնպես արվեց, որ Արցախը հայաթափվի։ Մի քանի լուրերի տեսքով կարող եմ ասեմ, օրինակ մարդկանց մեջ տարածվում են, որ 50,000 մարդ թողեն դուրս գա, մնացածին դեմը փակելու են, կամ ասել են 2-3 օր են բաց լինելու Լաչինի միջանցքը, հետո շատ արագ փակվելու է եւ այնուհետեւ խոճապային տրամադրության թուրքերը մտել են արդեն Կրկժան եւ Ստեփանագերտի կենտրոն նման շարժում են, դրոշ են կախել եւ այլն, սա մարդկանց մեջ ստեղծեց այնպիսի բան, որ մարդիկ որոշին այլևս չմնան եւ նաեւ այս ամեն ինչին գումարվեց այս հայտարարակ պայթյունը, հա, պահեստում, որը այս իրավիճակում ինչքան ես հասկացա, որ որևէ ոչ մեկ չէր հետևում այնտեղ չէր համակարգում այս process-ը, այսպիսի բանը հաստատ պայթյունը տեղի կունենար հայտարարակ, այսպես ասենք, եւ անփութություններ եւ պետական մարմինները ընդհանրապես չգիտեմ ինչով են զբաղվում եւ սա ասում եմ շատ համակարգված ձևի նաեւ այդ խոճապը տարածվեցին լուրեր օրինակ որ թաղաբարթում ցեղասպանությունը տեղի ունեցել, ինչ որ ընտանիքներ են կոտորում եւ այլն եւ հենց ադրբեջանցիները ոստիկանական մեքենան սկսեց շրջել Ստեփանագերտով, հա, վերևները այդ խոճապը ավելի շատ առաջացեց, որ հեսա մեծ գալու են բոլորից կոտորեն, սպանեն, եկեք այստեղից գնանք։ Եվ Բոլտոնի պլանի շարունակությունը արո Փաշինյանի վերջի խոսակցները բազայի մասին դա էլ է բանանում, որովհետեւ ինչպես են հանելու բազան, դա էլ ձեզ կասեմ, ուրեմն սկզբից հակառուսական տրամադրությունները կգեներացնեն, մաքսիմումի կհասցնեն, այնուհետև Թուրքիայի հետ Թուրքիայի դիվանագիտական հարաբերություններ կսահմանեն եւ այնուհետև Ռուսաստանի կասեն, որ կո ներկայացնը տարածաշրջանում անիմաստ է, որովհետեւ եթե դու մեզ եկել ես պաշտպանելու թուրքերից, մենք թուրքերի հետ բարի շնենք, հաջողություն, իսկ ինչ կլինի դրանից հետո դրա մասին կարող են պատմել Քեսավի բնակիչները, Հյուսիսային Քրդստանի բնակիչները, Լիբիայի բնակիչները եւ այլն։ Վերջին հարցը եւ Հյուսիսային Կիպրոսի հատկապես։ Եվ վերջին հարցը, Ալիևը միգուցե Մոսկվայի հարթակ տեղափոխելով մտածում է, որ իրենց ուզած այսպես կոչված այդ միջանցքի հարցը ավելի հեշտ կլուծեն ի նպաստ իրենց։ Ու այդ ֆոնին Փաշինյանը հանդես է գալիս խաղաղության խաչմերուկ, հա, նախաձեռնությամբ, սա ինչ է նշանակում իդեպ, որքանով է ձեռնտու Հայաստանի քարտեզը տեսել եք, հա, տարբեր ուղղություններով ճանապարհներ են գալիս։ Ու նաև այս ֆոնին թուրքերն ու ադրբեջանցիներն ասում են, գիտեք, մենք հոգնեցինք ձեզից միջանցք ուզել, մենք Իրանով կտանենք, չենք ուզում էլ ձեր տարածքով, այս ամբողջ չէ նշանակում մեզ համար։ Իրականում Փաշինյանին գցեցին, հա, եւ Թուրքիան, եւ Ադրբեջանը, եւ Իրանը, հա, եւ Ռուսաստանը, այսպես ասենք, որովհետեւ իր պլանները տարածաշրջանի խաչմերուկ բավականին ուշացան, հա, եւ այն ինչ որ ինքը պետք է աներ, հա, նա չարեց, ինչը ստիպեց, օրինակ, տեսեք, Իրանը շատ խելացի քայլ արեց։ Իրանը հասկացավ, որ Փաշինյանի այս խաղերը Սյունիքով անցնող ճանապարհի հետ կապված կարող է ներքաշել իրեն պատերազմի նույն Թուրքիա եւ Ադրբեջանի, ինչը ինքը ցանկություն չունի անելու, հա, եւ ինքը նաեւ տեսավ, որ Փաշինյանը որևէ ձևի չի արձագանքում Իրանի
սիգնալներին, որ արի համատեղ զորավարժություններ անենք, արի մենք ներկայացնենք այնտեղ ուժեղացնենք, արի դու այս ճանապարհը մի տուր եվրոպացի դիտորդերին, որտեղ ամբողջ տրամաբանությունը հասկանալ է գնում, որ եթե այդքան դիտորդ են բերում լցնում հատկապես նատոյական երկրներից, այդ տարածաշրջանում սա զուտների համար չի, որ հետևեն հայ-ադրբեջանական սահմանին ինչ է լինելու, այլ Ռուսաստանի վերահսկողությունից այդ Սյունիքի ճանապարհը խլել տալ ուրեմն Եվրոպասին, որը Իրանի համար շատ վատ արձագանքներ կարող ունենա, եւ Իրանը մտածեց ինչ կարելի անել, շատ ավելի խելացի բան մտածեց, ասաց իմ տարածքով արեք։ Եթե ուզում եք իրար հետ կապ ունենաք, իմ տարածքով արեք։ Նույնն է հյուսիս-հարավ ճանապարհի հետ կապված, որը սաբոտաժի է ենթարկում բավականին երկար ժամանակ, որը պետք է հասներ Հայաստանի տարածքով դեպի Իրան, եւ այնտեղ էլ Հայաստանը սկսեց խոչընդոտներ ինչ որ բան անել, եւ այստեղ Ռուսաստանը եւ Իրանը պայմանավորվեցին, որ այդ ճանապարհը կանցնի Ադրբեջանի տարածքով, հա, եւ Ռուսաստանը կմիացնի Ադրբեջանի միջոցով Իրանին եւ հետագայում դուրս կգա այնտեղ, որտեղ պետք է դուրս գա, այսինքն Փաշինյանը մտածելով, որ ինքը շատ բազմակայել ինչ-որ կոմբինացիա անում եւ փորձել է սաղին խառնել իրար, փորձի Ռուսաստանի քթի տակից տանել Զանգեզուրի ինչ կոչվում են թուրքերը Զանգեզուրի միջանք Սյունիքի ճանապարհ, ինքը իրականում Հայաստանը դարձրեց խաչմերուկ, բայց որը սուվերենություն չունի, եւ այդ խաչմերուկը որևէ մեկին արդեն պետք չի։ Հիմա եթե արդեն Իրանով այդ Զանգեզուրի միջանցքը աշխատի Թուրքիայի եւ Նախճեվանի հետ կապը կհաստատվի, ապա բոլորը կարող են ասում, ուզում ես բացի, ուզում ես փակի, ինչ ուզում ես, ինքը դառնում է արդեն անիմաստ աշխարհակահաղական։ Այս խաղաղության խաչմերուկ կոչված, այսինքն չի գործելու, հա, գործելու շանսերը քիչ են։ Ինքը կարող է գործի, բայց իր բաները, ալտերնատիվաները արդեն կան եւ արդեն ավելի հաստատված են։ Ես էլ եմ ասում, տեսեք, եթե ժամանակին Փաշինյանը համաձայնվեր Սյունիքով անցնող ճանապարհի տարբերակով եւ թեկուզ այնտեղ Ռուսաստանի ՖՍԲ-ն վերահսկեր այս ամեն ինչը, Փաշինյանը կունենար լծակ Ադրբեջանի վրա, ինչ առումով, որ Ադրբեջանը իհարկե իր լոգիստիկան եւ ամբողջ ինֆրաստրուկտուրան Նախճեվանի հետ կապված փորձել էր կառուցել այդ ճանապարհով եւ Հայաստանը կունենար ազդեցության լծակ, ճնշման լծակ Ադրբեջանի վրա, որտեղ ցանկացած բան, եթե Լաչինի միջանցքում ինչ-որ խափանում լիներ կամ խնդիր լիներ, ինքը ուղղակի կարող էր այդ ճանապարհը փակել։ Հա, հիմա Փաշինյանը բոլոր լծակները Ադրբեջանի ձեռքը տվեց, հա, Փաշինյանը ճանաչեց Արցախը Ադրբեջանի կազմի հայաթափեց Արցախը, հա, բայց դրա պատասխան դրա փոխարեն նույնիսկ այսպես ասենք ճանաչում չստացավ Ադրբեջանի կողմից այդ 29820 կիլոմետր բարերով Ադրբեջան։ Միգուցե Սյունիքը փրկեց այսպիսով։ Այդ տեսեք միջանցքը տեղափոխեց Հայաստանից դուրս թուրքերի ուզած եւ Սյունիքի վրա կարող է հավակնություններ չունեն, իդեպ ադրբեջանցիները սկսել են շուտ հայտարարել, հա, որ մենք չենք ուզում զենքով գրավել Սյունիքը։ Գիտեք, եթե թշնամին անընդհատ ինչ որ մի բան է ասում, հաստատ պետք է ավելի շատ զգուշանալ, էլի, որովհետեւ Ադրբեջանը ժամանակին Արցախի պահով շատ բաներ ասում, նույն Հայաստանի տարածքային ամբողջականության մասով էլ ինչ-որ բաներ ասում, բայց մենք տեսնում ենք, օրինակ, որ ջերմուկը ինքը ուղիղ նշանառության տակ է Ադրբեջանի եւ որևէ քայլ չի ձեռնարկվում, օրինակ դա անելու։ Այսպես ասեմ, Փաշինյանը թվում է, որ ինքը ինչ-որ բան է փրկել, հա, որովհետեւ Սյունիքի անվտանգությունը իմացրական մակարդակի վրա եւ սա ինչ-որ դեռևս Ադրբեջանի եւ Թուրքիայի բարի կամքից է կախված իրենք կմտնեն թե չեն մտնի, որովհետև ցավում եմ, բայց եթե մենք վիճակի չենք Արցախը պաշտպանելու, մենք վիճակի չենք որևէ այլ մարզ Հայաստանի պաշտպանելու, եթե այս տրամաբանությամբ Արցախը տանք լավ ապրեն կամ չգիտեմ Արցախը տանք Սյունիքը փրկեն կամ Սյունիքը տանք Գեղարքունիքը փրկեն եւ այդ տրամաբանությամբ դու երկար չես գոյատևի։ Ընդհանրապես պետք է հասկանալ, որ մեր տարածաշրջանում զիջողականություն եւ կոմպրոմիսի գնալը դա չի համարվում որպես բարձր եվրոպական արժեք, դա համարվում է որպես թուլություն, իսկ թույլ երկրներին խժռում են կամ ոչնչացնում են։ Դրա մասին պետք է մտածել։ Հարգում են ուժերին, հարգում են պայքարողին, հարգում են դիմադրողին։ Շատ շնորհակալ եմ։ Կիզակետում այսօր մեդիափորձագետ Տիգրան Քոչարյանն էր, հիշեցնեմ, որ կիզակետի թողարկումներն ու շատ այլ տեսանյութեր դիտելու համար կարող եք բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։ Կհանդիպենք։